իմանալ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության նոր օրենսդրական փոփոխության հետ, ըստ որի հայոց պատմությունը փոխարինվելու է Հայաստանի պատմություն անվանմամբ, ինքը այսպես տարակարծություններ է առաջացրել այդ փոփոխությունները, նույնիսկ հայարկություն է սկսվել դեմ եմ կողմը այդ փոփոխություններին, որպես մասնագետ ձեր դիրքորոշումը, ձեր կարծիքն ուզում իմանալ այս փոփոխության հետ, ինչ է նշանակում հայոց պատմություն, ինչ է նշանակում Հայաստանի պատմություն եւ ինչ միտումներ, ինչ նպատակ եք տեսնում այս փոփոխության մեջ։ Շնորհակալություն։ Այստեղ ընկալման ու մեկնաբանման խնդիր է։ Ով ինչպես է հասկանում եւ ով ինչպես է արտահայտում։ Պրոբլեմը հենց դրա մեջ է։ Հիմա որն է ճիշտ, հայոց պատմություն, թե Հայաստանի պատմություն, այսպիսի հարցերը պետք է քննարկվեն, մինչև ԿԳՍՄ-ի այդ որոշումը կայացնելը։ Հենց առաջի սկալը այդտեղից է գալիս։ Այսինքն մասնագետների հետ պիտի լավ քննարկում իրականացնեն, մասնագետներ իրենց կարծիքները, հիմնավորումները, ապացույցները, փաստերը ներկայացնեն եւ ըստ այդմ նոր որոշում կայացնեն։ Թե չէ, որոշումը կայացնելուց հետո նոր սկսել քննարկումը, ես կարծում եմ, որ սխալ է։ Առաջինը դա։ Երկրորդը, հիմա հայոց պատմություն, թե Հայաստանի պատմություն։ Նախ ես ասեմ, որ խորհրդային տարիներին մենք անցել ենք հայ ժողովրդի պատմություն, հետո անկախության տարիներին դա դարձավ հայոց պատմություն, հիմա ուզում են դարձնել Հայաստանի պատմություն եւ վարչապետի իբր թե հիմնավորման հետ կապված, որ բանը Հայաստանի պատմություն, հայոց պատմությունը դա պետականություն չունեցող, ինչքան գիտեմ, կապառացի չեմ կարող ասել, բայց պետականություն չունեցող ազգերի մասին է, որը սխալ արդարադիտություն է։ Չի կարելի նման արդարադիտություն ասել, որովհետև եթե մենք պետականություն չենք ունեցել, ունեցել ենք նաև ինքնավարություն, ինքնություն ենք ունեցել չունենալով պետականություն։ Սա առաջին, երկրորդը, այստեղ հարցը կայանում է նրանում, որ երբ որ մենք ասում ենք հայոց պատմություն, շեշտադրում ենք էթնիկությունը, էթնոսը, այսինքն հայ էթնոսի պատմությունը պատմական տարբեր տարաշրջաններում։ Երբ որ մենք ասում ենք Հայաստանի աշխարհագրություն, այստեղ ընկալվում է որպես Հայաստան երկիր, Հայաստան երկրամաս, այդ կտրվածքով, այսինքն որը զբաղեցրել է հայկական լեռնաշխարհը։ Հայկական լեռնաշխարհը դա իրենից ներկայացնում է Հայաստան աշխարհը, այսինքն հայկական լեռնաշխարհի պատմությունը, Հայաստանի պատմությունը, որտեղ բացի հայերից ապրել են տարբեր էթնիկական խմբեր, էթնոսներ։ Եվ երրորդ կողմը Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության պատմությունը, սա լրիվ ուրիշ, ասենք, խնդիր է եւ ուրիշ հարց է։ Նորից եմ ասում, այստեղ ընկալման խնդիր է։ Մարդիկ շատ դեպքերում Հայաստան ասելով ի նկատի ունեն Հայաստանի Հանրապետությունը, մասնագետները, հատկապես աշխարհագետները, Հայաստան ընկալում են որպես երկրամաս, կամ ժամանակին մենք մեծ հայկ պետություն, հա, որի տարածքի սահմանները 400,000 կիլոմետր քառակուսի են եղել, ու տարանթերցումները, տարակարծությունները գալիս են հենց այստեղից, այսինքն այս խնդիրների շուրջ պետք է մի հատ լայն քննարկումներ իրականացնել։ Մարդիկ իրենց կարծիքները, հեղինակավոր պատմաբանները հատկապես իրենց կարծիքները արտահայտեն, եւ կրթության, գիտության, սպորտի նախարարը պիտի անպայման հաշվի առներ այդ հեղինակավոր պատմաբանների, գիտնականների կարծիքը, նոր որոշում կայացնել։ Նման աղմկոտ այսպես որոշում եղավ նաև պատմության 7-րդ դասարանի դասագրքերի հետ, դարձյալ այստեղ քննարկվեց, քննադատվեց շատերի կողմից այդ դասագիրքը։ Դուք ինչ կարծիք եք դասագրքի վերաբերյալ։ Նույն ես այդպես խորությամբ չեմ նայել դասագիրքը, թրուցիկ եմ նայել, այնտեղ իհարկե կան թերություններ, վիճելի հարցեր, հա։
Եվ ես կուզենայի, քանի որ այդքան լավ ծանոթ չեմ, ուսումնասիրած չեմ, կաշխատեի ծերունպամը նայել քննադատական տարից այդ առումով, որովհետև չի կարելի քննադատել մի բան, որին ծանոթ չես կամ չես կարծացել։ Այնտեղ ամենա այսպես կոպիտ սխալներից մեկը այն էր, երբ Արցախը ներկայացված էր Ադրբեջանի կազմում գրքում։ Ու այնտեղ էլի այդպես Որ շրջանը Արցախն ամբողջությամբ Ադրբեջանի կազմում։ Հա, որ պատմական, որ խորտային տարիներին։ Ես էլ գիրքը չի։ Բայց այդ կարևոր մասնագիտական հարցեր են։ Իհարկե Արցախը խորհրդային տարիներին եղել է խորհրդային Ադրբեջանի կազմի մեջ։ Հիմա դա պատմական փաստ է։ Իհարկե Արցախը ցարական Ռուսաստանի տարիներին եղել է ցարական ռուսաստան կայսրության տարածքային միավորներից մեկը։ Իհարկե պաշտական տիրապետության տակ եղել է խանություն։ Հիմա ո՞ր շրջանն է մենք վերցնում։ Այստեղ մասնագիտական հարցեր են, էլի։ Դուք պիտի վերցնեք նաև թե այդ ո՞ր պատմական շրջանը եւ ըստ այդմ տանք այդ քննադատականը կամ կարծիքը արդարացնենք։ Իսկ դուք այս փոփոխությունների մեջ որևէ միտում տեսնում եք։ Ես այստեղ մի վտանգավոր միտում եմ տեսնում, հատկապես սահմանադրության հետ կապված, պատմության դասագրքերի հետ կապված, ազգի պատմության հետ կապված։ Մենք այսօր ավելի լուրջ խնդիրներ ունենք։ Ես այդ միտումն եմ տեսնում, որ նման կարելի ասել արեստացին հարցերը հենց կառավարությունը ստեղծում է ֆեդերալության մեջ է դնում հասարակությունից հասարակության ուշադրությունը շեղելով ավելի լուրջ խնդիրներից որը կարող է ապագայում մեզ սպասվել ասենք այսօր մեր պետությունը մեր իշխանությունը պիտի կենտրոնանա ավելի գլխավոր խնդիրների վրա հանձինս յուրօրինակ ասենք վերցնենք 2018 թվականին Շիրակի երկրագիտական թանգարանին հատկացվեց նոր շենք, որ պիտի վերականգնվեր եւ երկրագիտական թանգարանը պետք է տեղափոխվեր այնտեղ։ 6 տարվա ընթացքում որևէ հարց չի լուծվել այդ ուղղությամբ։ Մշակութային խնդիրներ կան, այսինքն կորզնական խնդիրներ կան, որոնք լուծում են պահանջը։ Ինձ համար ավելի կարևոր է այդ խնդրի լուծումը մեր մարզի մշակութային պատմական կյանքի հետ կապված։ Կան ժամանակավոր ինչ-որ խնդիր, որը հետագայում մի երկու օր, երեք օր հետո պիտի մոռանանք գնան հիշողություն մնա, որ ասենք ժամանակին խոսվել է հայոց պատմության կամ Հայաստանի դասագրքի մասին։ Սահմանադրությունն էլ այսօրվա այս խառը պայմաններում, այս դժվար պայմաններում ուզում են փոփոխել։ Ինչի՞, ի՞նչ նպատակով։ Այսօր դրված է մեր այ ազգի լինելության կամ չլինելության հարցը, ազգային ինքնությունը պահպանելու խնդիրը կա, ժողովրդագրական աղետալի վիճակում է գտնվում։ Այդ ամենակարևոր խնդիրը կա։ Անընդհատ մեր բնակչության թիվը նվազում է, հայերի թիվը նվազում է։ Ճիշտ է, ասում են արդագաղթով պայման ներգաղթով պայմանավորված բնակչության թիվը ավելացել է, բայց ո՞ր է դնոսի կողմից ավելացել։ Հնդիկներն են շատանում, ռուսները, Իրանի հանրապետությունից եկածները, եւ մենք չգիտենք 10 տարի հետո հայերը Հայաստանի հանրապետությունում քանի տոկոս կկազմեն։ Այս ուսումնասիրում եմ տարաբնակիցումը Հայաստանի հանրապետության։ Երևանում հսկա ես դեմ չեմ, հա, բայց կա հատուկ տարաբնակիցման քաղաքականություն։ Երբ որ մարզերի, ծայրամասերի, գյուղական բնակավայրերը դադարում են Երևան քաղաքի բնակչության թիվն ավելանում է, դա թույլատրում է չէ՞ սահմանները։ Կա բանակի հզորացման խնդիր։ Հասարակության մոբիլիզացման խնդիր։ Ավելի լուրջ խնդիրներ կան։ Տնտեսության հետ կապված, զբաղվածության հետ կապված, մարսլանդ աշխատավարձի հարսարացման հետ կապված։ Կրթությունը ավելի լուրջ խնդիրներ ունի։ Այս գլոբալացված աշխարհում մենք ինչպիսի կրթական համակարգ մոդել պետք է ստեղծենք, որ մենք կարողանանք մեր ազգային ինքնությունը պահպանենք։